Բորինի հարստացումը կքրեականացվի ազգային ժողովն արդեն ընդունել է օրենսդրական փաթեթը։ Ծանոթեք իրավական ակտին։ Այո, լսում ենք, իհարկե լսում ենք եւ հետեւում ենք միշտ։ Չէ, չեմ նայել։ Չէ, չեմ ծանոթ, չեմ բոլորը։ Ծանոթեք այդ նախ։ Չէ։ Լսել եմ լուրերով, բայց ոչ այդքան։ Չէ, ծանոթ չեմ նախագիծին, բայց իհարկե կոռուպցիան միշտ էլ բացական ազդեցություն է երկրի համար բերում, միշտ է։ Մոտավորապես։ Մեկը հարստացող հարստանալու է, քյասի մեմ նալու է քյասի։ Մեր երկրում ապօրինի հարստացած պաշտոնյաներ կան։ Ուրիշ պաշտոնյան չկա մեզ մոտ։ Լիքը չափազանց շատ։ Իհարկե, գաղի դա շոկա։ Կան եղել են, կարամանուններով էլ ասեմ։ Լիքը, ուզածո հետարքի հարցեր եք տալի։ Լսել եմ, բայց չգիտեմ ովքեր են։ Լիքն են։ Կարծում ցանկացած երկրում կլինի։ Իսկ կոնկրետ մեր բալադը կլինի, իհարկե կան։ Ըստ ձեզ հարկավոր էր արդյոք ապօրինի հարստացումը քրեականացնել։ Պետք է, բայց դժվար գործ է։ Հա, ապրիլյան պատերազմից հետո բացի դրանց կասեի, դա Էրեբունի այդ պրոբլեմներից հետո էլ դրանց հետո պետք է խկառավարությունը լրիվ վերանայի իր ասիստեմին։ Դա մի հատ մեծ բողոք էր եւ կոռուպցիա եւ անարդարության, ամեն տեսակ անարդարության դեմ բողոք էր դա։ Այնքան սխալ բաներ ունի մեր երկիրը, ես օրինակ չեմ հավատում, որ պիտի վերանա։ Միշտ է պետք է։ Ինքներս բոլորս պիտի պայքարենք, որպեսզի այս անարդարությունները, ինչ որ այս ծայրահեղականությունը աղքատ եւ սուպեր հարուստ դեպուտատ եւ այլն, ça veut dire